Հանրային քննարկումը չվերածել բախումների խուսափել արճակատումից մոտեցումը շարադրել հանգիստ։ Նիստը նախագահող կնոջ զգուշացման չափաբաժինը միջին թնդության էր։ Ազդեցությունը ժամանակ առ ժամանակ էր կորցնում։ Ես կրկնում եմ, հանձնաժողովը ընդամենը հարթակ է բոլոր տեսակետները լսելու համար։ Բոլորին էլ լսեցին։ Կառավարության ներկայացուցիչը պատմում էր, որ ընտանեկան բռնությունը կանխարգելող նախագծի գաղափարը նոր չէ, ընդդիմախոսները հիշեցնում են, որ 15 տարի դրվում է շրջանառության մեջ համվում։ Միջազգային փորձն է մեջ բերվում, դահլիճից պնդում են, որ ոչ մի երկրում էլ դրական արդյունք չկա։ Դուք Վրաստանի, Ղազախստանի և Մոլդովայի օրինակներն եք բերել։ Հենց այս երեք երկրներում վերջերս բռնկվել է ինքնասպանությունների միտումը։ Նախագծի որոշ ընդդիմախոսներ փողնախարարի պատասխաներում բռնության տարեր էին նկատում ու զգուշացնում՝ հարց տվողին չնվաստացնել աչքունքով, ձեռքերով, դիմախաղով։ Դուք կամ չեք տիրապետում հարցին, կամ մեզանից թաքցնում եք բազմաթիվ բաներ։ Լրագրող Արթուր Հովանիսյանը նախագիծն անվանեց ընտանիքականդ և հրեշավոր։ Ինչ որ դավադրություններ եք տեսնում և այլը, սովորաբար հարգարժան պարոն, դավադրությունները լինում են ինչ-որ մութ անկյուններում։ Քննարկման մասնակիցները սկսեցին դրվագներ նկարագրել, օրինակ ծնողական ապտակը, բռնությունը թե ոչ։ Հոգեբանական բռնություն, դիտավորությամբ հոգեկան ուժեղ տարապանք պատճառել, այդ ուժեղ ինչպես եք որոշում, ինչ-որ վոլտմետրի պես սարքավորում ունեք, որը որոշել է հոգեբանական բռնությունը ուժեղ է թե ոչ։ Դա այդպես փայլում մասնագետներ ունեք այս երկրում։ Ասում եք ուժեղով պետք է պարզի, մասնագետները։ Ոստիկանության գնդապետ Նելի Դուրյանը ամբիոնին մոտեցավ վիճակագրությամբ, ընտանեկան բռնության դեպքերն աճել են, 9 ամսում 600-ն անցել։ Ցավ եմ ապրում, երբ որ մենք ասում ենք քիչ, շատ, խոսում ենք, գիտեք, մարդկանց մասին, 700, 600, 500, դուք գտնում եք հայ ազգի համար դա քիչ է։ Վիճակագրությունը ընդդիմախոսների տեսակետը չփոխեց։ Քրեական օրենսգիրք կա, թող դրանով էլ խնդիրը կարգավորեն։ Փոխնախարարը ստիպված էր շեշտել, օրենքով բռնությունը կանխարգելելու նպատակ ունեն, բռնության զոհին ապաստարան կտրամադրեն ի վերջո։ Պատկերացնենք, համաձայնվում ենք մեր ընդդիմախոսների հետ, ասում ենք, հա շատ լավ է, քրեական օրենսգրությունը տա, թող տա գլուխ ջարդի, սպանի, ինչ ա եղել, կգնա պարժիկը ենթարկվի, չգիտեմ, զոհը կգնա կներեկա գերեզման, երեխան էլ կմնա որդ։ Այս նախագծում գրեթե իսպար բացակայում է կանխարգելման բուն միջոցառումները։ Շիրակի թեմի առաջնորդը խոստովանեց, ոչ բոլոր հոգևորականներն են կողմ նախագծին, բայց օրենքի բացակայությունը լուրջ խնդիրներ է առաջացնում։ Հաճախ գիտեն միջադեպերի մասին, բայց հայտնել չեն կարող։ Ոստիկանությունն էլ ոչ մի լծակ չունի, որպեսի մտնի այդ ընտանիք և կանխի այդ ընդանեկան բռնությունը։ Սրբազանի ասածը հաստատվեց օրինակով։ Դահլիճում է 9 տարվա բռնության զոհ, 2 երեխայի մայր Հասմիկ Խաչատրյանը։ Բռնությունից 5 տարի անց պատմեց, ինչպես էր ամուսինը ծխախոտ հանգցնում իր մարմնի վրա, գլուխը սպիների մեջ է, վատ առողջ է։ Հիշեց, ինչպես է տեղավորվել կանանց պաշտպանության ապաստարանում, ինչպես էր հերթով թակում պետական դռները, որ երեխաներին իր մոտ տեղափոխին։ Դատարանի որոշումը 1 տարի ձգվեց, ամբողջ մի ԴՀԿ ծառայություն իմ երեխային 3 տարի շարունակ չէր տալիս ինձ։ Արմավիրի զարգացման կենտրոնի ղեկավարը քննադատություններից ազդվեց, խոսեց գրեթե լացակումած, ազելիքը ձևակերպեց բռնության զոհերի անունները թվարկելով։ Ես Սյուզաննա Մարկարյանն եմ, ում ամուսինը սպանեց փողոցում 3 տարեկան երեխայի աչքի առաջ։ Ես Ռուզաննա Մկրչյանն եմ, ելույթի ազդեցությունը ընդգծելու համար ավանդական համարվող ասացվածք մեջ բերեց ավանդական համարվող ընտանիքի մասին։ Կինը բուրդ է, ինչքան ծեծես, այնքան կփափկի, կամ մարդի ծեծ, վարդի ծեծ։ Կինը կփափկի, տղամարդ պատգամավորի մոտեցումը ոչ, ընտանիքը ոչ երգչախումբ է, ոչ էլ սիմֆոնիկ նվագախումբ, որ տարաձայնություն չլինի, պնդեց Գևորգ Պետրոսյանն ու որպես տղամարդ հայտարարեց, ոչ ոք իրավունք չունի միջամտել ուրիշի ընտանիքի գործերին։ Որպես հայ տղամարդ եմ ասում, ինչպես եք պատկերացնում, որ մի տղամարդ, որ իր երեխային դիտողություն արել, այդ երեխան ազդվել է և ոստիկանը իմացել է այդ մասին, և տնից 100 մետր շարավեղով արգելում է այդ ընտանիքի հոր մուտքը ընտանիք։ Սա որ տղամարդն է ընդունում։ Եթե այստեղ ներկաների մեջ կա մի տղամարդ, որ դա ընդունում է, ես չակերտավոր իմաստով շնորհակալություն եմ հայտնում նրա սեռային պատկանելության համար։ Դեմ կողմ, նորից դեմ ու նորից կողմ, հանրային քննարկումից հետո էլ յուրաքանչյուրը մնաց իր կարծիքին։ Նիստը վարող Եվրաինտեգրման հանձնաժողովի նախագահն էլ հայտարարեց, Հայաստան Եվրամիություն համաձայնագրում տող անգամ չկա այս օրենքի մասին, և ոչ էլ դա ընդունելու պարտադրանք։ Շակե Ղազարյան, Խաչատուր Եսայան, ժամ լրատվական։